Մարտին, այժմ արդեն դա Խացկևիչն էր, այժմ արդեն շտապում է Տուգանային հրապարակ, իսկ Տուգանային հարվածը պատրաստում է իրացնել Մաքսիմ Ռոմաշենկոն։ Փոխանցում Տուգանային հրապարակ, հարված եւ գնդակը հայտնվում է Հայաստանի ավակականի դարպասում։ Այո, մեր պաշտպանները հսկողությունից բաց թողեցին Ալեքսանդր Խացկևիչին եւ Կիևի Դինամոյի կիսապաշտպանը գլխի հարվածով գրավեց Հարություն Աբրահամյանի դարպասը։ Բայց կարծում եմ հուսահատվել չի կարելի, հա, տեսեք կրկնապատկերը, անարգել կարելի ասել, բարձր ցատկով Ալեքսանդր Խացկևիչը գրավեց Հայաստանի ավակականի դարպասը եւ բացեց։ Պայքարում է մեր հարձակվողը գնդակի համար, բայց նրան չօգնեցին եւ գնդակը հայտնվեց մրցակցի պաշտպանների մոտ։ Երկու տեղ սխալներից հետո Բելկևիչն է գնդակով փոխանցում հարձակման։ Եզը Հարություն Վարդանյանը եւ Հարություն Վարդանյանը չհասավ գնդակին եւ Նիկոլայ Ռինգյուկը ճիշտ փոխանցում ստանալով հանգիստ գրավեց Հայաստանի ավակականի դարպասը 2-0։ Այո, մենք չենք սպասում, որ իրադարձություններն այսպիսի ընթացք ունենան։ Տեսեք, Հարություն Վարդանյանը չհասավ գնդակին, բելարուսների հարձակվողը մշակեց, չարված էս դարպասին, տեսա, որ հարձակվողն ազատ է, փոխանցում կատարեց վերջինս առանց մշակելու ընթացքից, գեղեցիկ հարվածով կրկնապատկեց հաշիվը։ Այո, Ռոման Վասիլյուկ, Նիկոլայ Ռինդյուկ կոմբինացիան կրկին ավարտվեց դարպասի գրավմամբ։ Կրկին մեր պաշտպանագրեց մրցավար, ահա տեսեք, այստեղ խախտում էր եղել, այլապես Մովսիսյանին էլ էին վայր գցել Տուգանային հրապարակում, կարող էր նաև 11 մետրանոց նշանակել մրցավարը։ Տեսնենք ինչպես կխաղարկեն Տուգանայինը, հենց այս դիրքից գրավեցին նրանք մեր դարպասը, փոխանցում, լավ է Խոջոյան, հարված, գոլ, գոլ, հիանալի է, ապրես, կեցես Խոջոյան, հաշիվը արդեն 2-1 է։ Ուզում եմ ենթադրել, որ Հայաստան-Ուկրաինա խաղի սցենարն է կրկնվելու, տեսեք, սխալ խաղացին, այժմ արդեն նրանց պաշտպանները եւ Խոջոյանը հրաշալի արվածով, տեսեք, գրավում է մրցակցի դարպասը։ Այո, 2-1, հույսը շողշողում է կրկին, այն չել էլ մեռել, որովհետև ի վերջո հույսը վերջինն է մեռնում, եւ այժմ մեր